Է, Զաբել, զրուցենք։ Չգիտեմ, դու ինչ կարող ես պատմել կամ որքանով կարձագանքես իմ պատմածին։ Հա, գիտեմ, գիտեմ, գլուխդ քարին ես դրել։ Չէիր հրաժարվի, չէ՞, բարձին դնեիր։ Անկախ չափերից, Զաբելը միջին չափի է, նա իրականում շատ հանգիստ ու լավ բնավորություն ունի, շատ սիրառատ շուն է և շատ արագ ենթարկվում է։ Նրան պահել են փոքր հասակից, փրկել էնտերիտից, վազացնելով կլինիկաներ, ու նա մայրիկի հետ մնացել է այստեղ։ Իսկ Ավրորային իրականում այստեղ բերել թողել էին, իբրև թե լավություն անելով շանը, որ ես կարող էի չտեսնել ու նա նոր ծննդաբերած ժամանակ պարզապես չէր ապրի։